Չէ, տղաուր գնաս հազիվ եկել ես։ Մի հատ ձեռդ տուր։ Զգում ես սիրտս ոնց է խփում, հա։ Զգում ես։ Դե մի հատ մյուս ձեռքդ էլ դիր աջ սրտիս վրա։ Ոյ ես երեխա չեմ Իրա ջան, ես գիտեմ որ մարդիկ մի սիրտ ունեն, խնդրեմ ինձ ձեռմի։ Ես Ստեփան, քո քերին քեզ չի տարել տեղ-մեղ որ աչքերդ բացվի, հա։ Տարել է, ո՞նց չի տարել։ Հետո։ Դե տարավ բոքսի տվին աշկս բացի։ Ստեփան։ Նոր ամուսնացածները ինչ են անում, հա։ Հրա։ Տեսուրա։ Ինչ ես անում։ Facebook-ում նշում եմ որ մի բրակ է։ Այսինքն բրակա։ Ուսի։ Ես ուզում եմ այսօր մենք երկուսով տաքանանք։ Ուզում ես թենիս խաղանք։ Ինչ թենիս։ Ուզում այսպես ձեներ հանենք։ Ուզում ես բայշոյ տենիս խաղանք։ Բայշոյ տենիս, դու ռոմանտիկ կինոներ չես նայել։ Նայել եմ, օրինակ Տիտանիկը։ Ապրես, բայց Տիտանիկի վերջում աղջիկն ու տղան ինչ էին անում, Ճիշտ ասած, եթե չեմ սխալվում, տղան խեղդվել, աղջիկն զռռում էր։ Իսկ մինչև այսբերգին խփելը մեքենայի մեջ ինչ էին անում։ Դու են դրվագի հետ ես, որ աղջիկը սենց մեքենայի ներսից գոլոր շապատ շուշայի վրավ ձեռքը սենց իջացնում էր։ Հա, հիշում եմ։ Հիշում ես, բայց ինչ էին անում, որ գոլորշի էր եղել, հա։ Ճիշտ ասած, այդ ֆիլմում միակ տեղն է, որ չեմ հասկացա, ինչ էր կատարվում ներսում։ Ամեն ռեժիսորներ կան, որ իրար չես հասկանում, էլի, օրինակ Ջեյմս Կեմերոնը, Վիգեն Չալդրանյանը։ Իսկ գերմանական կինո նայել ես։ Այո, ընկերներով հավաքվում գնում նայում ենք։ Ապրես, կարաս նայածդ ցույց տաս։ Zaprosto. Давай, удивляй. Schweinen Partisanis! Jordane Schweinsteiger! 1-2! Այդ պահը հավանեցի։ Բայց դու ինչեր չհասկացար։ Նայ, կինո թատրոններում զույգերը վերջին շարքում ինչ են անում։ Պաչվում է։ Ապրես, դե հիմա պատկերացրու մենք կինո թատրոնում նստած